Մշակութային վերածնունդ հիմնադրամը ներկայացնում է հայկական ազգային երաժշտական գանձարան մշակութային նախագիծը։ Իմ հայրենյաց օքի վարդա, հոգի սոպույտ եմ նիղուրբա, որտա մուտի ապերինքով, վացուն հազար կտրիչներով, զարգիր զարգվարին կարկաչկատ, պասիտ սպրատ, իդյախ իաչ, իմ հայրենյաց օքի վարդա, արուշ վարդան, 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 հոգի սոգվույդ եմ մի ղուրբան, եմ մի ղուրբան, հոգի սոգվույդ եմ մի որ հայրենյաց վարդեր բացվին, բլբուն երկ է դրախտի սարեն, իմ հայրենյաց օքի վարդան, արուշ վարդան, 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 հոգի սոգվույդ եմ մի ղուրբան, եմ մի ղուրբան, հոգի սոգվույդ եմ մի you